Շարունակում ենք թողարկումը եւ տեղափոխվում ենք հարևան Թբիլիսի, որտեղ նախորդից գրքերը բավականին թեժացել են, որովհետեւ Վրաստանի խորհրդարանը սկսել է քննարկումներն ու քվեարկությունը, որը սպասվում է այսօր, հայտնի օտարերկրյա գործակալների թափանցիկության մասին օրինագծի ընդունման։ Վրացական հասարակությունը, քաղաքացիական հասարակությունը բողոքում է, նաեւ ֆնդիմադիր քաղաքական ուժերն են բողոքում իշխանությունների նման քայլերից, դրանք որակելով պրոռուսական։ Ի դեպ, այսօր մենք հյուր ենք ունեցել մեր թողարկման շրջանակում, ով ներկայացնում էր գործընթացի քաղաքական համատեքստը, նշելով, որ Վրաստանի իշխող ուժը, մասնավորապես դե գործադիրի ղեկավարությունը, փորձում է Վրաստանը տանել դեպի ռուսական ճանապարհով, ինչը մեծագույն սպառնալիքներ է ստեղծում ոչ միայն Վրաստանի, այլ նաև Հայաստանի համար, եւ այս պահին էլ ցուցարարները շարունակում են հազարներով գտնվել Վրաստանի կենտրոնում խորհրդարանի մոտ, եւ հիմա միանալու ենք Թբիլիսի իմ գործընկեր Գոհար Հայրապետյանին, հասկանալու թե ինչ է կատարվում Վրաստանում եւ ինչ հնարավոր զարգացումներ են տեղի ունենալու։ Գոհար, բարի երեկո, շնորհակալություն, որ միացել ես։ Գոհար, կխնդրեմ հասպահի դրությամբ ասես, ինչ իրավիճակ է Թբիլիսիում, ինչ են ակնկալում եւ վերջո ցուցարարները իրադարձության նրանց համար վատագույն զարգացման դեպքում։ Բարի երեկո, Ժիրայր, այո, իսկապես իրավիճակը թեժ է, ինչպես եւ երեկ ես քիչ առաջ էի այնտեղ Ռուսթավելի պողոտայում, այն ամբողջությամբ նորից փակ էր, ինչպես եւ երեկ ու բազմամարդ էր։ Երեկի դեպ նշեմ, որ 14 հոգի ձերբակալվեց այդ ցույցերի ընթացքում, որովհետեւ երիտասարդները, հատկապես երիտասարդները, ուսանողները չէին ուզում ցույցի ավարտից հետո, երբ դիմադիրները լքեցին հարթակը, նրանք չէին գնում տներով, չէին ծրվում, բոլորը փորձում էին մնալ, նստել փողոցում, այսօր եւս այդպիսի ծրագրեր կա, ուզում են մնալ, նստել, ու ոստիկանությունը բավականին կոշտ փորձեց նրանց ցրել, տեղեկատվություններ տարածվում, նաեւ կադրեր տարածվեցին, ես եւս ականատես եղա, որ ոստիկանական ուժերը բերել էին ջրցան մեքենաներ, ավելի նշեմ նաեւ, որ համացանցում տարբեր խմբերում տեղեկություններ էին շրջանառվում, որ պետք է պատրաստված գնալ, դիմակներով պետք է գնալ, հատուկ դեղորայք իր հետ վերցնել, որովհետեւ մարդիկ դառը փորձ ունեին, անցյալ տարվա ցույցերը շատ կոշտ ծրվեցին, եթե հիշում ես, Ժիրայր, արցունքաբեր գազ կիրառվեց, մահակներ, ջրցան մեքենաներ կիրառվեց, ու այս անգամ եւս մարդիկ նախապատրաստված էին գնում ցուցարարները։ Ավելին ասեմ, որ հասարակական կազմակերպությունները, իրավաբանական կազմակերպությունները նաև ամենուրեք հաղորդագրություններ տարածեցին, որ պատրաստ են ապօրինի ձերբակալվածներին աջակցություն իրավաբանական ցուցաբերել։ Ինչպես տեսնում եք, այսօր եւս մեկ անգամ, մի քանի անգամ դեպքեր եղան, երբ սրվեց իրավիճակը մուտքի մոտ, կոչ է անում այսօր ներքին գործերի նախարարությունը չփակել այդ մուտքի հատվածը, որովհետեւ մարդիկ փորձում են փակել այդ մուտքի հատվածը, հետևի դռների հատկապես այդ հատվածը, այդտեղ հատուկ ջոկատայիններ են կանգնած, կանայք մոտենում են հատուկ ջոկատայինների հետ, նրանց խոսում, բացատրում, ասում են, չէ՞ որ դուք չեք հասկանում, հասկանում եք, որ սա մեր, իմ, ձեր երեխաների ապագան է, որովհետեւ այսինքն սա մաքուր ռուսական օրենք է, այսօր ամենուրեք կարող եք տեսնել պաստառներ, որ այս օրենքը մեծ պատ է Վրաստանի եւ Եվրամիության միջեւ, նշում են, որ Վրաստանում վիրուս կա ոչ ռուսական օրենքին եւ այո Եվրամիությանը։ Իդեպ նշեմ, որ շատ լրագրողներին թույլ չտվեցին մտնել նաեւ երեք իրավական հանձնաժողովի հարցերի այդ քննարկմանը, ու բացատրում են նրանով, որ հանդիպումը հեռարձակվում է ուղիղ եթերում։ Նշեմ, որ կառավարության հիմնական փաստարկն այն է, որ Վրաստանում գործող ոչ կառավարական կազմակերպությունների թափանցիկությունը իբրև թե հարցականի տակ է եւ իբրև թե դա սպառնում է երկրի անվտանգությանը, սակայն ոչ անկախ փորձագետները, ոչ ընդդիմությունը, ոչ քաղաքացիական հասարակությունը ամենևին չեն հավատում այս փաստարկներին, որ կարծում են, որ այս կերպ վրացական երազանքը փորձում է երկարաձգել իր իշխանությունը ու հող է նախապատրաստում 2024 թվականի հոկտեմբերին կայանալիք խորհրդարանական ընտրությունների համար, այսպիսով փորձելով ճնշել այլ ընտրանքային ցանկացած կարծիք։ Ինչպես գիտենք, հենց քաղաքացիական ներկայացուցիչներն են նաև այդ հարցում աջակցում ընդդիմության եւ առհասարակ ոչ դոգի ֆունկցիա կատարում ցանկացած երկրի համար,
ու շատ հետաքրքիր է ժիրայր այսօր նաև հայտնի գրող Բորիս Ակունինը, որը ինչպես գիտենք արմատներով Վրաստանից է, բայց տպագրվել է, հայտնի գրողը դարձել նաև Ռուսաստանում և Ուկրաինա ներխուժումից առաջ նա թողեց, լքեց, հեռացավ Ռուսաստանից, Պուտինի ամենամեծ քննադատներից է։ Նա նշել էր այսօր, գրառում էր արել ու նշել էր, որ շատ իմ հայրենակիցներ դիմում են, որպեսզի ես մեկնաբանեմ իրադարձությունները, որոնք տեղի են ունենում Վրաստանում, եւ նշել էր, որ չեմ ուզում որպես կանոն խառնել, բայց չեմ կարող չասել, որ պետք է վախենալ ոչ թե դրսի այդ ներխուժումից, այլ հենց ներսի ներխուժումից պետք է վախենալ, ոչ թե քաղաքական ընդդիմությունից, ոչ թե մամուլից, այլ պետք է վախենալ պուտինիզմից, որովհետև եթե այն ինչ կատարվում է ներսում, պուտինիզմը փորձում է հենց հիմա բուն դնել ձեր տանը վրացիներ, ձերիս կառավարության նախաձեռնությամբ, իսկ դուք հետագայում այլևս երբեք չեք կարողանա վտարել Վրաստանից այն քաղցկեղի պես կուտի Վրաստանը, ու նշեց, որ գիտենք, անցել ենք այդ ամենի միջով, սկզբից օտարերկրյա գործակալներ են որակում, հետո դա դառնում է ավտոմատ 5-րդ շարասյուն, հետո դառնում է ծայրահաբեկիչներ, ծայրահեղականներ, ու այդ ժամանակ Վրաստանը ոչ մի բարեկամ չի ունենա բացի Պուտինից ու բացի Ռուսաստանից, ու բարի վերադարձ երկգլխանի արծվի թևի տակ, ահա այսպիսի շատ դիպուկ գրառում էր արել Ակունինը։ Գոհար, եւս մեկ հարց, բնականաբար դու շփվում ես քաղաքասարակության ներկայացուցիչների հետ, բողոքի ակցիայի մասնակիցների հետ, ինչ են նրանք ասում վրաց հասարակությունը, օրինակ եթե խորհրդանը ընդունում է ի վերջո այդ աղմկահարույց օրենքը, ինչ է անելու։ Վրաց հասարակության համենայն դեպս երիտասարդ հատվածը մեծ մասը պատրաստ է մինչև վերջ մնալ, պաշտպանել ատամներով այդ դեպի Եվրամիություն իր ապագան, բայց կա նաև մտավախություն, որ սա, այսպես ասած, այս կառավարության վերջին առաքելությունն է, որ իրականացնել է, ու այսպիսով նա ամեն ինչ կանի, որպեսզի կարողանա զրկել Վրաստանը ապագայից, բայց խնդիրը այն հետևյալն է, որ այսպիսով մեծ դամոկլյան սուր է կախվում ամբողջ տարածաշրջանի վրա, տարբեր փորձագետներ նաև նշում են, որ եթե հանկարծ Վրաստանում այս օրենքը անցավ, ապա հաջորդ անխուսափելի լինելու է Հայաստանը, Ռուսաստանը ամեն ինչ անելու է, փորձելու է այս օրենքի կրկնօրինակը մեկ այլ ձևակերպումով կամ թեկուզ հենց նույն ձևակերպումով փորձելու է անցկացնել Հայաստանում, փորձելու է ճնշումներ գործադրել եւ փորձելու է սա անել Հայաստանում, այսինքն եթե Վրաստանում սա անցավ, հաջորդը Հայաստանն է լինելու, բոլորը միակարծիք են այդ տեսակետի հետ ու այդ մտավախությունները մեծ են, քաղաքասարակությունը նաեւ վախ ունի, որ ես զրուցել եմ ներկայացուցիչների հետ, որ փորձը քաղելով իր նախորդ անգամվա ձախողումից, քանի որ իշխանությունը պատրաստ չէ, որ հասարակությունը այդպես կկանգնի ոտքի, կկոնսոլիդացվի, ու շատ լավ պատրաստվել է այս անգամ, ու կկարողանա նաև որոշակիորեն անցկացնել, եթե վրացական հասարակությունը չցուցաբերի համառություն ու հաստատակամություն, այդ քաղաքասարակությունը այսպիսի մտավախություն ունի, որ կարող է իր նախկին սխալների վրա պատրաստված լինել այս իշխանությունը, ու մենք տեսնում ենք նաև ինչպես է թիրախավորվում նույն Սալոմե Զուրաբիշվիլին, որը բարձրաձայնում է այս խնդիրների մասին, կանգնում է կողքին, անգամ այսօր նախագահ Շալվա Պապուաշվիլին ասաց, որ Զուրաբիշվիլի նախագահի պաշտոնավարումը փաստացի ավարտվել է, այսինքն նրանք արդեն ուղարկել են արձակուրդի Զուրաբիշվիլին, իրենց թե հայտարարություններով, թե տեքստերով, ու շատ ծանր օրեր են սպասվում, ինչպես տեսնում ենք, նաև տարածաշրջանային զարգացումների առումով։ Շնորհակալ եմ մանրամասների համար, Գոհար, բնականաբար մենք հետևում ենք զարգացումներին և քեզանից էլի հաջորդիվ ակնկալում ենք մանրամասներ արդեն Վրաստանում այս աղմկահարույց զարգացումների ֆոնին։ Շնորհակալություն։ Եվ շարունակում ենք թողարկումը։ Ստրասբուրգում մեկնարկել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանը կամ վեհաժողովի գարնանային նստաշրջանը, որին առաջին անգամ չի մասնակցում Ադրբեջանի պատվիրակությունը։ Ձմեռային նստաշրջանի ընթացքում հունվարի 24-ին էր վեհաժողովը քվեարկությամբ որոշել էր չվավերացնել Ադրբեջանի պատվիրակության լիազորությունը։ Նստաշրջանին քննարկելու են Կոսովոյի կողմից Եվրախորհրդարանին անդամակցելու դիմումի հարցով քննարկումը, նախագծի քվեարկությունը, նաև քննարկում է լինելու ռուս ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի մահվան, Վլադիմիր Կարամուրզայի կալանավորման վերաբերյալ։ Հունվարի 24-ին էր Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը քվեարկությամբ որոշեց չվավերացնել Ադրբեջանի պատվիրակության լիազորությունները, փաստաթուղթն ընդունվել էր ձայների 76 կողմ,
10 դեմ 4 զռնպահ հարաբերակցությամբ։ Դեմ էին քվեարկել Թուրքիայի պատվիրակության 9 անդամները եւ 1 պատգամավոր Ալբանիայից։ Զռնպահ էին մնացել 2 պատվիրակ Շվեյցարիայից, 1-ական պատգամավորը Նորվեգիայից ու Բոսնիա-Հերցեգովինայից։ Այս որոշմամբ Ադրբեջանի պատվիրակությունն առնվազն 1 տարով հեռացվել էր վեհաժողովից եւ այդ ընթացքում կարող է վերադառնալ միայն իր կանոնակարգային պարտավորությունները կատարելու դեպքում։ Վեհաժողովում հայկական պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանը հայտնել էր, թե ընդունված բանաձևում վեհաժողովը վկայակոչում է 2023 թվականի հունիսին ընդունած Լաչինի միջանցքով ազատ եւ անվտանգ մուտքի ապահովումը բանաձևը, որում վեհաժողովը հաստատել էր Լաչինի միջանցքով ազատ եւ անվտանգ երթևեկության բացակայությունը, ցնցվելով այն փաստից, որ Ադրբեջանի ղեկավարությունը չի ճանաչել շուրջ 10 ամիս ձգված իրավիճակից բխող լուրջ հումանիտար եւ մարդու իրավունքների հետևանքները։ Վեհաժողովը խոր ափսոսանք է հայտնում, որ փաստաավակ առաքելության շրջանակներում Լաչինի միջանցքի հարցով ԵԽԽՎ զեկուցողը հնարավորություն չի ունեցել մեկնել Լաչինի միջանցք։ Վեհաժողովը հիշատակել էր նաև 2023 թվականի հոկտեմբերին ընդունած հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում բանաձևը, որով դատապարտել էր 2023 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի ռազմական գործողությունները, ինչը հանգեցրել էր Լեռնային Ղարաբաղի ողջ հայ բնակչության փախուստին Հայաստան, հարուցելով էթնիկ զտումների կասկածներ։ Հենց այս բանաձևում էր վեհաժողովն ընդգծել, որ Ադրբեջանի իր կանոնադրական պարտավորությունների չկատարման մասով իրավիճակի փոփոխության բացակայության դեպքում հունվարին չի վավերացնի ադրբեջանական պատվիրակության լիազորությունները։ Խորհրդարանական վեհաժողովը նշել էր, որ Եվրոպայի խորհրդին միանալուց ավելի քան 20 տարի անց Ադրբեջանը չի կատարել կազմակերպության անդամակցությունից բխող հիմնական պարտավորությունները։ Լուրջ մտահոգություններ կան Ադրբեջանում ազատ եւ արդար ընտրություններ անցկացնելու կարողության, իշխանությունների բաժանման, գործադիրի համեմատ օրենսդիր իշխանության թուլության, դատական իշխանության անկախության եւ մարդու իրավունքների պաշտպանության առանջությամբ։ Վեհաժողովը խիստ ափսոսանք է հայտնել, որ չի հրավիրվել հետևելու գալիք նախագահական ընտրություններին, չնայած Ադրբեջանն ունի հրավերը ուղարկելու պարտավորություն որպես մոնիթորինգի ենթակա երկիր։ Վեհաժողովը մտահոգված է նաեւ, որ մոնիթորինգային կոմիտեի համազեկուցողներին թույլ չի տրվել հանդիպել քաղաքական դրդապատճառներով մեղադրվող կամ ձերբակալված անձանց հետ։ Պաշտոնական Բաքուն, որը կառույցի անդամ է 2001-ից, որոշումից առաջ հայտարարություն էր տարածել կառույցի հետ իր համագործակցության առժամանակ դադարեցման մասին եւ տարաբնույթ մեղադրանքներ հնչեցրել։ Աշխարհում ոչ ոք, այդ թվում այս դահլիճում նստածները, չեն կարող Ադրբեջանի հետ խոսել սպառնալիքների ու շանտաժի լեզվով։ Վեհաժողովում ձևավորված ռասիզմի, ադրբեջանատիացության եւ իսլամատիացության ատանելի մթնոլորտի պայմաններում ադրբեջանական պատվիրակությունը որոշում է դադարեցնել իր փոխգործակցությունն ու ներկայությունը ԵԽԽՎ-ում, մինչև հետագա ծանուցումը, հայտարել է Ադրբեջանի պատվիրակության ղեկավար Սամեդ Սեյդովը։ Մոնիթորինգի հանձնաժողովի Ադրբեջանի հարցով նախկին զեկուցող ավստրիացի պատգամավոր Շտեֆան Շեննակը նշել էր, թե Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում ադրբեջանական պատվիրակությանը լիազորություններից զրկելը ադրբեջանատիացության եւ իսլամատիացության դրսեւորում չէ, պատճառն այն է, որ Ադրբեջանն անտեսում է ԵԽԽՎ-ն։ Փետրվարի 28-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն էր ընդունել Գերմանական Տնտեսության Արևելյան Կոմիտեի պատվիրակության անդամներին, նրանց ասել, որ Ադրբեջանը կարող է լրջորեն դիտարկել Եվրոպայի խորհրդի լիովին դուրս գալու հնարավորությունը, եթե 1 տարվա ընթացքում չվերականգնվեն իր պատվիրակության իրավունքները։ Օրեր անցել նույն Ալիևը Բաքվում, ընդունելով Բուլղարիայի ժողովրդական ժողովի նախագահ Ռոսեն Դիմիտրով Ժելյակսկովին, ասել էր, թե եվրոպական մի շարք կառույցներ իբր լայնածավալարշավ են սկսել իր երկրի դեմ։ Մեղադրանքը մասնավորապես Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովին էր վերաբերում։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի գարնանային նստաշրջանի բացմանը ելույթ է ունեցել հայաստանյան պատվիրակության անդամ Ռիպսիմե Գրիգորյանը, անդրադարձել ապրիլի 5-ին կայացած հանդիպմանը, նշել, թե այն առանձնահատուկ նշանակություն ունի Հայաստանի եւ մեր տարածաշրջանի համար, հատկապես այս շրջանում, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացը շարունակվում է։ Պատգամավորը նշել է, թե բանակցությունները ընթանում են դանդաղ Ադրբեջանի կողմից քաղաքական կամքի բացակայության
առկայության հետևանքով։ Այստեղ հարկ է նշել նաև, որ Ադրբեջանը խիստ քննադատության է ենթարկում ապրիլի 5-ի Բրյուսելյան հանդիպումը, այն անվանելով ոչ ներառական։ Իրականությունը այն է, որ եթե այս պատմության մեջ կա մի կողմ, որը նպաստել է ոչ ներառականությանը, ապա դա Ադրբեջանն է, որը հրաժարվեց մասնակցել անցյալ տարվա հոկտեմբերին Գրանադայում հնգակողմ բանակցություններին, մերժեց ԵԽԽՎ դիտորդական առաքելությունը Ադրբեջան նախագահական ընտրություններին եւ այդպես շարունակ, նկատել է պատգամավորը, հավելել, որ Հայաստանը շարունակում է ամուր կանգնած մնալ խաղաղության օրակարգը խթանելու եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու դիրքերում։ Ռիփսիմե Գրիգորյանի խոսքով Հայաստանի ժողովրդավարությունը անհրաժեշտ է, որ Եվրոպան, Եվրամիությունն ու Սուսի կանգնած լինեն մեր կողքին։ Իտալական Իրպի մեդիա պարբերականը ուշագրավ հրապարակում է արել, ինչպես Վատիկանը օգնեց ամրապնդել ինքնակալությունն Ադրբեջանում վերտարությամբ։ Պարբերականը հիշեցրել է 2020 թվականի փետրվարի 2-ին Ալիևների ընտանիքի այցը Վատիկան, որտեղ նրանց ընդունել էր Ռոմի Պապ Ֆրանցիսկոսը, պետական քարտուղար կարդինալ Պիերտո Պարոլինին և պետությունների հետ կապերի գծով քարտուղար արքեպիսկոպոս Փոլ Ռիչարդ Գալահերը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ Վատիկանը էր մեկնել Մեհրիբան Ալիևան, որն անգամ Վատիկանի բարձրագույն պարգևին էր արժանացել։ Այսից ընդամենը ամիսներ անց սեպտեմբերին բռնկվեց 44-օրյա պատերազմը, որն էլ սկիզբ դրեց Արցախի հայ բնակչության էթնիկ զտմանը։ Պատերազմից հետո Լաչինի միջանցքը Ղարաբաղը Հայաստանին կապող միակ միջանցքն էր, իսկ դրա շրջափակումը հանգեցրեց նախ հումանիտար ճգնաժամի, ապա եւ 2023 թվականի սեպտեմբերին 100 հազարից ավելի հայերի տեղահանմանը։ Ռոմի Պապը աղոթում էր Ղարաբաղի բնակիչների համար բանակցությունների կոչեր անելով։ Նույնիսկ 2020 թվականին Կաթոլիկ Եկեղեցին ընդունակ չեղավ կոչերից այն կողմ գնալու։ Կովկասում Վրաստանի դիվանագիտությունն օգնեց ամրապնդել Ալիևների ընտանիքի իշխանությունը, չնայած Ղարաբաղում մարդու իրավունքների խախտումներին։ Վատիկանի ամենաբարձրաստիճան պաշտոնյան, որ ամենաշատ ջանքերն է ներդրել Ադրբեջանի հետ երկխոսության հաստատման ուղղությամբ, Ադրբեջանի կողմից պարգևատրված կարդինալ Ջանֆրանկո Ռավազինե, մշակույթի հարցերով պապական խորհրդի նախագահը։ Բայց շատերը կարծում են, որ Վերոնայից կարդինալ Կլաուդիո Գուջերոտին է Բաքվի հետ արտոնյալ խողովակի ստեղծողը։ Իտալական պարբերականը հարցում է ուղարկել կարդինալի քարտուղարություն Լեռնային Ղարաբաղի ողբերգական իրադարձությունների վերաբերյալ, բայց թե այդ հարցումը, թե կարդինալ Գուջերոտի դերի մասին հարցումները մնացել են անպատասխան։ Այսքանն էինք առանձնացրել օրվա կարևոր զարգացումներից, հուսամ քննարկումները ձեզ հետաքրքիր էին։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջինի հետ։